Այո, տեսնում ենք, որ արդեն գնալով հանդիսատեսները դահլիճում գտնվող աշխուժանում են. Տեսնենք, թե ինչ է մեզ ներկայացնելու Արմավիրի մարզադպրոցը, մարզիչ Ալբերտ Պողոսյանի ղեկավարությամբ։ Այո, ուժեղ փոքրիկներ են։ Արմավիրի մարզադպրոցն էլ է մեզ ցուցադրում պայմանավորված ցուցադրական աշխատանքներ։ Մարզիկները աշխատում են 1-1-ի դեմ, 1-2-ի, 1-3-ի այդպիսի դասավորվածությամբ։ Այո, գեղեցիկ հնարք կատարեց մարզիկը։
տեսնենք փոքրիկը մենամարտում է 4 մարզիկների հետ, տարիքով մեծ, եւ տեսնենք ինչ է անում։ Այո, եւ շատ գեղեցիկ հաղթանակ է տոնում։ Նշեմ, հարգելի մարզասերներ, որ դուքենդո մարզաձևով կարող են զբաղվել բոլորը, բոլորը նրանք, ում 5 տարին արդեն լրացած են։ Շնորհակալություն դրսալի երկրի համար, Արմավիրի Մարզ, Մարզիչ Ալբերտ Պողոսյան։